Da savorem vor aistern av ashkhatakazmi tiv avelasnern ashkhatakazmi ashkhatavartsern avelasnern amenor teli ait depkum irants inknarjeka haruspes asats artadranki mets kmi irants artadranki inknarjeki het kapvats irants shorjanarutyun vor etev uza shudzats hajorte petki arni yev artyunum ksnatsi hetim men voktedrel enk nyar khavakakanutyun որը ստիպում է, որ Հայաստանի էներգետիկ համակարգը չզարգանա այլ ընդհակառակ հետքում։ Եվ դա արվում է Հայաստանի անկախ հայ ժողովրդի շահերը պաշտպանող Ռոբերտ Նազարյանի անձնագրությունը։ Բնական է նման երևույթները բացարձակապես անցուրադրել են, և բնական է, եթե հանրության մասնակցությամբ աուդիտը լինի, միջազգային միանգամից այս զինվիլ է կեղտել է լույս աշխարհ լուսնական։ Միանգամից կդատավարվեն, ես ինչ եք անում, ես ինչ եք գիրել։